Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Տեկին Գյուլնարա, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցի։ Նախնական զրույցում դուք ասպես ինչ որտեղ նաև բարկությունը հայտնեցիք, պայմանավորված ազգային ժողովում, հանձնաժողովի անվտանգության հարցերով հանձնաժողովում, արդեն երկրորդ անգամ Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Արտուր Ղազինյանը չի ընտրվում հանձնաժողովի նախագահի որպես տեկնածու։ Կխնդրեմ ձեր դիտարկումները այս մասում ներկայացնել։ Ոչ միայն զարմացած եմ և ոչ միայն զայրացած, ու ինձ թվում է այս գաղափարը կիսում են բազմահազար մարդիկ։ Այս մարդիկ աշխատում են աչքաչափով։ Չորրորդ տարին է, որ հենված մեծ ամասնություն հասկացության վրա փորձում են իրենց կամքը թելադրել հանիրավի։ Այս մարդկանց համար օրենք, իրավական դաշտ, իրականություն ոնց որ թե կապ չունեն։ Մեծամասնությունը ժողովրդը իրենց տվել է քվե, տվել է երկաթե մանդատ, պողպատե մանդատ։ Ես մի երկու առիթով ասել եմ, այդ մանդատը երևի թե մարդիկ տվեցին մտածելով, որ իրենց սխալներից եզրակացություն կանեն և կպայքարեն մեր ազգային թշնամու դեմ, հանուն մեր երկրի, մեր ազգի։ Բայց ինչպես տեսնում ենք, այս մարդիկ իրենց այդ չակերտավոր պողպատե մանդատը օգտագործում են միայն իրենց անձը պահելու, պահպանելու և վերարտադրվելու համար։ Ես իմ խոսքերի համար պատասխանատու եմ։ Հիմա ուզում եմ դիմել այս պետաիրավական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին, որ 88 թվականին Անդո էր ճանաչվում Բեղավոր Կրիս Մականոնով, որովհետև այն ժամանակ երկրաշարժի միջով անցած մարդիկ շատ լավ հասկանում էին, թե Գյումրի եկած օգնական այդ ներողություն, օգնությունները արտասահմանից, չգիտեմ էլ որտեղից, ուր էին գնում։ Բոլորը, երբ հարցնում են, Բաքս են օգնություն գուկա, ուրա, ուր է ներողություն, պատասխանը մեկն էր, Բեղավոր Կրիսն է տանում, նա է համակարգում այդ աշխատանքները։ Իհարկե այն ժամանակ չհասկացանք ով էր այդ Բեղավոր Կրիսը, բայց հետո անցած տարի մի քիչ ավելի, երբ Արթուր Համբարձումյանը Գյումրիի համալսարանի դասախոս, եթե չեմ սխալվում, և ԿՊ-ի համահիմնադիր բաց հայտարարեց եթերում, որ դա Անդոն էր, Անդրանիկ Քոչարյանը, այնպես ափսոսում եմ և անվան և ազգանվան համար, անկեղծ եմ ասում, դրա համար ներողություն խնդրելով պիտի անդատ ասեմ միայն Անդո։ Երբ մենք ԿՊ-ի ղեկավարին Նիկոլ Փաշինյանին մեղադրում ենք պատերազմի մեջ, ինձ թվում է մենք մի քիչ կողմապահություն ենք անում, բա նրա շրջապատը, մենակ ինքն էր մեղավոր, ոչ, ոչ և ոչ, բա Անդոն, որը ղեկավարում էր պետաիրավական հանձնաժողովը, այսինքն ոչինչ չանելու համար 2.5 տարի այդ հանձնաժողովը ոչ մի աշխատանք գրեթե չի տարել։ Եթե հիմա հոտվածները շալակած հրամանատարներին փորձում դատել, բա նրանք լուր են մնալու ձեր կարծիքով, չեն բացահայտելու, թե այդ չկրակելու հրամանը որտեղից էր գալիս, և այս պատերազմը հրահրելու և հրավիրելու մեջ Նիկոլին համահավասար մեղավոր է նրա ամբողջ շրջապատը, մասնավորապես այս Անդո կոչվածը։
Անդո, հիշիր, 19 ներողություն 20 թվականին, երբ ես կամքի շրջանակներում պայքարում էի մեր ազգային արժեքների պահպանության համար, մենք մոտեցել էինք Աժեի Դեմիրճյանի մուտքին, եկավ Անդոյի մեքենան, փիլիսոփայական անտարբերությամբ, նույնիսկ հայացքը չթարթեց, չշրջեց. Երբ ես ինքս այդ ստորագրության թերթիկը ձեռքից մոտեցա մեքենային, ինքը մի կիսա դեմով վարորդին հրամայեց, որ քշիր. Մինչև ուր եք քշելու ձեր մեքենաները, հարցնում եմ. Մի օր կգա, չէ՞, որ դուք պիտի պատասխան տաք մեր ազգային արժեքների ոտնահարման, մեր ազգի այսպիսի ողորմելի վիճակի, մեր երկրի այսքան ողորմելի վիճակի համար. Երբ ես հիմա տեսնում եմ ծիծաղող մարդիկ, անկեղծ եմ ասում, չեմ հասկանում. Երբ մեկը մեկին հարցնում է, ինչպես ես, ու ասում է, լավ, ես էլի չեմ հասկանում. Կոնկրետ ես ինձ զգում եմ երկրիս նման, ողնաշարս կոտրված, թևերս կտրված. Բադուկ, ես ուզում եմ հիմա նորից անդրադարձ կատարել Աժեին նիստին, ինչ որ տեղի ունեցավ Իշխան Սաղաթելյանի ընտրության ժամանակ, նույն սցենարը, նույն օին բազությունները, նույն սամանադրական հոտվածների հետ խաղ անելը և արդյունքում անգործունեություն։ Դե մարդիկ առանց գործանելու էլ վարձատրվում են էլի, բոլ իհարկե, որպես կանոն սրանք ոչինչ չանելու համար պարգևավճարել են ստանում, էլ ինչու պիտի աշխատեն, որ հիմա նորից 5 օր ժամանակ տվեցին, այսինքն այս հանձնաժողովը ևս 5 օր չի աշխատելու, մինչև ընտրվի փող նախագահ, ինչից ես վախենում, Անդո, ես ինչքանով որ հասցրեցի ճանաչել պարոն Ղազենյանին, իմ առաջին տպավորությունը հետևյալն է եղել, ես ինքս մասնակցել եմ բոլոր ցույցերին, և այսպես ճանաչեցի այդ մարդուն, գիտակ, զուսպ, հավասարակշիր, խոսքը պատճառաբանված, և այս բոլորը հայրենասիրության հրամանատարությամբ, Անդո, իհարկե նա քեզ համար անհասկանալի կլինի, քեզ ու քեզ նմանների համար, այսպիսի մարդիկ ձեր սրտով չեն, ձեր սրտով միայն նրանք են, ովքեր չգիտեն, թուրքը մեր թշնամին է, թե չէ, ասենք Արթուր Գրիգորյանը, մինչև հիմա չհասկացավ, թուրքը մեր թշնամին է, թե չէ, վազվզում է մի պաշտոնից մյուսը, այդպես էլ չհասկանալով ինքը որպես ինչ է աշխատում, ով է այս հանրապետության մեջ, մարդ, որը պետք է 24 ժամ աշխատի, որը իրավունք չունի աչքը փակելու, ես այդպես եմ հասկանում անվտանգության խորհրդի նախագահի քարտուղարի ներողություն, քարտուղարի գրաված դիրքը, երկրի մի մասը զավթված է սև լիճնիշ շրջակայքով, անվտանգության քարտուղարը հանգիստ, սիրալիր դիմագծերով, ապուշի հայացքով, որովհետև այդպիսի սիրալիրություն ես չեմ հասկանում, ինչ ճիշտն է, ճիշտ է, երբ Աֆղանստանում ռմբակոծում էին տասնամյակներ առաջ, երբ 9 թվականին կնքվում էր հայ-թուրքական այն առանց նախապայմանների պայմանագիրը, որը հետագայում Սերժ Սարգսյանը հետ կանչեց խորհրդարանից, այդ ժամանակ ես հիշում եմ Հիլարի Քլինթոնի այն սառը ժպիտը. Եթե ժպիտը տաք չի, եթե ժպիտը ջերմացնող չի, հիմա սրանք ընդօրինակել են այս արևմուտքի ներողություն եմ խնդրում այլանդակ
ժեստերը, ոչ միայն բարապաշար, այլև այլանդակ ժեստերը։ Ժպտա, ժպտա մարդ սպանի։ Հիլերի Քլինթոնը ժպտում էր, երբ խոսում էր Աֆղանստանը ռմբակոծելու մասին։ Հիմա սրանք ինչ-որ դասեր են քաղել արևմտյան աշխարից, բայց մեզ դրանք հարկավոր են, դրանք ինչով են օգնելու մեզ, ես ձեզ եմ հարցնում։ Մերը մենք պետք է լինենք, ամուր կանգնած մնանք մեր հողի վրա, այսպես չի կարելի։ Անդոներ, Վահագն Ալեքսանյաններ, ուշքի եկեք, ուշքի եկեք, այդքան սնապարտությունը ձեզ վերջը անդունդ է տանելու, հիշեք։ Այդ ո՞ր արածիդ համար ես այդքան վստահ Ղազենյանին փորձում նսեմացնել, Վահագն Ալեքսանյան, դու 2.5 տարի նույնիսկ ելույթ չես ունեցել ԱԺ-ում, մի նախագիծ անգամ չես բերել, այնտեղ Նիկոլի Կողքին կանգնած լրփուիները ավելի ակտիվ են, ես ներողություն եմ խնդրում, բարի եթերային չի, բայց ես այլ անունով չեմ կարող կոչել բոլոր նրանց, ովքեր աշխատում են ընդդեմ իմ հայրենիքի։ Եթե իմ հայրենիքը այսօր այս վիճակում է, այսքան խղճուկ ու ողորմելի, մենք պարտք ենք սրանց նմաններին։ Այսպես չի կարելի, ժողովուրդ, աչքերդ բաց, ականջներդ բաց, ժողովուրդ, այսպես չի կարելի։ Մի հարց եմ ուզում անդրադառնալ։ Հիմա Շանթ հեռուստաընկերությունը փոքրիկ աստղեր այդ հաղորդումը շարունակում է։ Առաջին անգամ, երբ անցած տարի սկսեցին, մի 2-3 փորձեցին նայել, լավ երեխաներ կային, բայց գիտեք ինչն է ապշեցուցիչ, և ես այս անգամ չեմ նայում, այդ փոքրիկ երեխաները ինձ համար ամեն մեկը մի լույսի շող է, մի հյուլ է, բայց մեր դիտղոսավոր գեղեցկուհու փոքրիկ աղջիկները, եթե հիմիկվանից դասյարակվում են, թե ում հետ պետք է ամուսնանան, այդ տղաները մսոտ պիտի լինեն, ճարպոտ թե մկանոտ, ես ապշում եմ, անկեղծ եմ ասում, ապշում եմ, չեմ կարող, այսա Լանզարոտեի կոնվենցիայի իրականացումն է կյանքում, Շանթ հեռուստաընկերություն, դու ունես հրաշալի հաղորդաշարեր, ազգային երգիչը, ազգային պարը, ժողովրդական երգը, ժողովրդական պարը, բա դու չես ամաչում, դրա կողքին իրականացնում ես Լանզարոտեի կոնվենցիա, որ ընդունելու համար Նիկոլի ոհմակը անդուր կերպով, այսպես առանց մտածելու 71 կոճակ սեղմեց, այն ժամանակ էլ ընդդիմությունը դեմ էր, չքվեարկեց, չմոտեցավ այդ կեղտին, անկեղծ եմ ասում, դա եթե ամբողջ աշխարհին սազի մեր ազգային մտածելակերպի հետ անհարիր է։ Եվ տիկին Գյուլնարա, ազգային ժողովում այս գործընթացը ինչքան տևելու է այնքան, քանի դեռ ամենակամ կարող են առաջադրել Հայաստան Դաշինքը Ղազենյանի թեկնածությունը, և այս պրոցեսը այսպես շարունակաբար լինի։ Այսինքն նրանք չեն ուզում աշխատել, դրա համար էլ չեն ընտրում, որ ընտրեն հանձնաժողովը կդառնա ամբողջական և պարտավոր կլինի ինչ-որ ծրագրեր մշակել, օրենքներ մշակել ու վերել ազգային ժողով, իսկ այսպես շատ լավ է, դե պարապ-սարապ ման են գալիս մարդիկ և փող են ստանում, դա չի խանգարում, որ նրանք պատժվեն գոնե նյութապես, բարյապես նրանք չեն էլ ազդվում, անկեղծ եմ ասում, բայց իմացեք, այնքան կշարունակվի այս վիճակը, մինչև դուք կխնդրեք, որ Ղազենյանը դառնա փոխնախագահ, ինչից ես վախենում, Անդո, վախենում ես հանկարծ հիվանդ լինես ինքը որպես փոխնախագահ նիստերը վարի, հա, դրանից ես վախենում, Անդո, թե չէ, ինչ տարբերություն փոխնախագահ հետ է շարքային անդամ, թե դու այսպես միանձնյա
Միա հեծան կերպով նախագահ ես անփոխարինելի, դու զրո ես, անդո, դու կլոր զրո ես, ինչպիսի արտահայտություն էլ տաս դեմքի, դու պատերազմի մեղավորներից մեկն ես, որովհետև դու չեք բռնել ձեր ղեկավարի ձեռքը, դուք ուղեղ չունեք, ինքը ինչ հրամայում է դա անում եք անվերապահորեն, չեք քննադատում, չեք քննարկում նրա ասացները, պարոն մեծարգով վարչապետ, այնքան եք ասել, արդեն երևի տանը ձեր կանանց դիմելիս էլ այդ բառը ասեք, որտեղ դա ձեր հոգու մեջ է արդեն, այդպես չի կարելի, գիտեք, մի քիչ մարդ եղեք, մտածող մարդ, մի թույլ տվեք ձեզ ռոբոտի նման, շարժեն կոճակները սեղմելով, վաղը միսօր միայն նա չի պատասխան տալու, դուք բոլորդ անխտիր, բոլորդ, պիտի պատասխան տաք, ես այդպես եմ մտածում, ես դրա հույս ունեմ, եւ չեմ մեռնելու այնքան ժամանակ, քանի դեռ ձեզ չեմ տեսել համապատասխան տեղում։